rahat olsun. Նախ ես ճուզեցա ընդհատել Սահակ Դավթյանի քարակով, ես երկու օր նախավարտած եմ որ պետք է ընդհատել ելույթները եզրափակիչ մարդկանց, քաղաքական բանով ասում չեմ ասում, քաղաքական բանով ասում, համապատասխան ես, փորձոքերը, փաստի առումով ասեմ, ես երբեք չեմ ընդդեմ, որ ինքս ունեցել եմ երեք օրվա ժամկետի կապված փորձագետի եզրակացություն ստանալու հետ։ Ես վարացիորեն նշում եմ, որ խոսքը վերաբերում է բացառապես իմ վստահորդին։ Իմ վստահորդը չի ունեցել այդ երկրորդ ժամկետը, իմ վստահորդը հավասարապես ունի հնարավորություն երկրորդ ժամկետում ներկայացնել հավատացական միջնակցություն։ Այս առումով վարացիորեն հանրահետարանը մեջբերելու խոսքը նշեց, որ ես, այսինքն պաշտպանները եւ մեղադրյալը իրականում խոսքը վերաբերել է բացառապես նաեւ մանրամասն ոչ թե պաշտպանները։ Այն ժամանակ միայն ես եմ ներգրավված մասնավորապես ինձ։ Սա հայտարարության պատկով հիմա ասեմ պաշտպանական ճարը։ Մենք քիչ առաջ տեսեցինք հանրային մեղադրողի եզրափակիչ ելույթը, հանրային մեղադրողը պնդում էր, որ այս մոտ այն մասին է, որ Մարեկ Մալյանը կատարել է որոշակի գործողություններ, որոնք համապատասխանում են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրի որոշակի հոդվածում սահմանված հարկանիշներին։ Եվ այդ պատճառով դրա նկատմամբ հարուցվել է քրեական հետապնդում, նրա այդ պատճառով դրա նկատմամբ քրեական օրենսգրով արգելել դատարան, և այդ պատճառով Նարեկ Մալյանի նկատմամբ պետք է կայացվի ըստ մեղադրանքի կողմի մեղադրական վերդիկտ։ Սա է մեղադրանքի կողմի բարձրացումը։ Պաշտպանության կողմի բարձրացումն այն է, մենք պնդում ենք, որ այս գործը ամենևին այն մասին չէ, որ Նարեկ Մալյանի նկատմամբ հարուցվել է քրեական հետապնդում, նրա նկատմամբ քրեական ժողովրդով արգելել դատարան, նրա նկատմամբ հնարավոր է կայացվել մեղադրական վերդիկտ։ Այն պատճառով, որ նա կատարել է որոշակի գործողություններ, որոնք համապատասխանում են քրեական օրենսգրքի որոշակի հոդվածների արգանիշների, այլ այս ամենը կատարվել է այն պատճառով, որ նա չլինելով որևէ կուսակցության անդամ, չզբաղվելով քաղաքականության բարձ ների մասով, այնուհանդերձ լինելով ճանաչելի հանրային դաս, դրսևորել է ակտիվ ու հստակ քաղաքացիական դիրք որոշում, լայն առումով քաղաքական դիրք որոշում, ընդդիմադիր դիրք որոշում, որպես քաղաքական հետապնդման պատրվա օգտագործվել է Նարեկ Մալյանի հրապարակային խոսքը։ Այսպիսով մեր պնդումն այն է, որ այս գործը ոչ թե քրեական իրավունքի կիրառման մասին է, այլ խոսքի ազատության սահմանափակման մասին է, և ընդդիմադիր Հայաստանի ունեցողների նկատմամբ քաղաքական շարժառիթով պայմանավորված հետապնդումներ հարուցելու մասին։ Սա է պաշտպանության կողմի բարձրացումը։ Սա է այն բարձրացումը, որի հիմա վրա մենք պնդում ենք, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության Եվրոպական կոնվենցիայի 10-րդ հոդվածով սահմանված խոսքի ազատության խնդիրը այս է։ Սակայն սուտ իրավաբանորեն, ելնելով իրավելի իրավունքի դրույթներից, մեր խնդիրը ոչ թե վեր է նշված բարձրացումը հիմնավորելն է, դրա ժամանակը հիմա չէ, դրա տեղը այստեղ չէ, այլ մեղադրանքի կողմի վարկածին հակապաստարկելն է, և մենք հիմա հենց դա ենք կանենք։ Նախ պետք է պարզել, թե որն է ապացուցման չափանիշը, որ դեպքում է դատարանը իր ավասում համաձայնել մեղադրանքի կողմի վարկածին և կայացնել մեղադրական օրենսգրքը։ Այս հարցի պատասխանը քրեական դատավարության օրենսգրքը հստակ տալիս է, համաձայն քրեական դատավարության օրենսգրքի 17-րդ հոդվածի չափացուցված մեղավորությունը հավասարազոր է ապացուցված անդեմությանը։ Երկրորդ մաս, միջոցացի երրորդ մասի համաձայն մեղադրանքի ապացուցման և պաշտպանության մեղադրի բերված հաստատների հետմա պարտականությունը հանրային քրեական հետապնդման դեպքում կրում է դատախազը։ Չորրորդ մասի համաձայն մեղադրանքն ապացուցված լինելու վերաբերյալ բոլոր ողջամիտ կասկածները, որոնք չեն պարակվել սույն օրենսգրքի դրույթներին համապատասխան պատշաճ իրավական ընթացակարգի շրջանակներում մեկնաբանություն հոգուտ մեղադրյալ։ Համաձայն 22-րդ իրական դատավարության օրենսգրքի 22-րդ հոդվածի 3-րդ մասի մեղադրական դատավարության հիմքում դրվող յուրաքանչյուր փաստական առնվազն գծել պետք է հիմնավորվի ապացույցների այնպիսի ծավալով, որը կբացառի դրա ապացուցվածության վերաբերյալ ցանկացած հիմնավոր կասկած։ Դատավարություն կայացնելիս պետք է հաշվի առնվի անհրաժեշտ և հնարավոր ապացույցների բացակայությունը։ Համաձայն քրեական դատավարության օրենսգրքի 342-րդ հոդվածի վերդիկտ կայացնելիս դատարանը ներկայացրած հաջորդականության լուծումը հետևյալ հարցում ապացուցված են արդյոք
Մեծանալի վերաբերող մասնակցական համապատասխանները ասելար արկա ապացուցված է արդյոք քրական համայնաբարությունը ապացուցված է արդյոք Մեծանալի կողմից այդ արդյոք կատարել է եւ չորրորդ ապացուցված է արդյոք Մեծանալի մեղավորությունը քաղաքական կատարելու մեջ որևէ հարցի շփական պատասխանատու դեպքում պետք է գալսի արդարացված լեզու եւ շարունակությունը ուղղացերի առաջին մասում նշված բոլոր հարցերին հաստատական պատասխանատու դեպքում դատարարացումը մեղավորեցի որը համանում է նաեւ թե ապացուցված արարքի նկատմամբ քրեական լեզուի որոշվածը ոչ մասը տակետն է հետական դիլանը չորրորդ մասը հատկապես սա է մեր համար վերաբերյալը մեղադրական լեզուի չի կարող հիմնված լինել ենթադրությունների վրա եւ կարծում եմ միանալներում եւ հասարակ կատարելու մեջ մեղադրյալի մեղավորությունը ապացուցված է դատական ընթացքում հասարակ կատարելու մեջ մեղադրյալի մեղավորությունը կարող է համարվել ապացուցված եթե դատարանը ղեկավարելով անմեղության կարգավորվածով Ինելով պատշաճ ապացուցվածությունների վրա հանգում է վերաբերյալ ներառուցման մասին։ Համապատասխանաբար դատարանի համաձայնությունը համաձայնի վերաբերյալ կողմի պաշտպանելը։ Հայաստանի մեղադրական վերցիկների այնքան է բացակայում է առաքի կամ նրա քրեական հակայնավարտության կամ առաքի մեղադրյալ կողմից կատարված լինելու կամ մեղավորության մասին որևէ հիմնավոր կասկած։ Հիմնավոր կասկածի նույնն է թե հակառակի մասին վկայող ողջամիտ պարտածի արկայությունը բացառում է մեղադրական վերցիկը։ Մենք հիմնավոր ենք, որ մեծագրված որոշ փաստեր, մեծագրված առաքի քրեական հակաիրավաբանության, ինչպես նաև մեղավորության բացակայության մասին վկայող բարդացը, մեղավորության մասին վկայող բարդացը, դերոս, ինչպես նաև մեղավորության բացակայության մասին վկայող բարդացը ավելի քան ողջամիտ է։ Եվ այսպես, ավելի բանալի ներառակի առաջադրել այն բարիամար, որ նա հասարակության լայն զարգացների Զարգացնելի հասանելի Facebook սոցիալական ծառայի հավաքական էջի միջոցով ես ամբողջ տեքստը չկարդամ, մի քանի անգամ արել եմ հաջորդան դրցեց 2022 թվականի սեպտեմբերի 15-ին ու եթե հրաշալի միջոցով որոշակի բաներ խոսքիաց։ Այս մեղադրանքի շրջանակներում առաջինը անդրադառնալ բարի բալանի վերագրող խոսքի հաստական իմաստը մի շարք հասարակների կողմից որոշակի ձևով ընկալելու համար հաստական իմաստը մի շարք հասարակների կողմից որոշակի ձևով ընկալելու համարակի սա վերադարձի կողմից ներկայացված հաստատից մեկն է այն առումով որ արդա են եղել քաղաքացիական պայմանագրի լուսակցության կամ նրա առանձին անդամների նպատակամբ բռնություն գործադրելու առաջարկող մեկնաբանություններ նա հաստատ որ նշված մեկնաբանությունները թողած քաղաքացիներից եւ ոչ մեկը չի հայտնաբերել եթե ցույցում չի տվել ոչ տակակնությամբ ոչ հնարավոր այդ դատարանը եւ առավելագույն արկայի ողջամիտ կասկած ես խոսում եմ ողջամիտ կասկածի շրջանակներին առայն որ նրանց կողմից ողնված մեկնաբանությունները համեմատված են եղել նաեւ բալյանի վերագրող խոսքով այլ ոչ թե այդ հանրահայտ հաստով որի շուտ քաղաքական ուժը քաղաքացիական պայմանագրի անգործություն է դրսևորում ճշտամտապես սակողմից ասախի հայության նկատմամբ տվյալ պայմանի իրականացող ցեղասպան գործողությունների կապակցությամբ Չնայած իրային պաշտոնական ազգանությանը, որ հանդիսանում է Արցախի հայության անվտանգության երաշխավորը, այստեղ արդյոք այն ողջամիտ հասկացվում է։ Հաջորդ հանրադառնանք մեր վստահությունի առաջադրված վերադարձի այն հանգամանքին, որ համապատասխան գործողությունները կատարվել են քաղաքական հայացքերով պայմանավորված։ Սա հասարակական պատասխանի հանգամանքն է։ Ես ուշադրի լսեցի, այդպես էլ շատ կարևոր հարցի պատասխան չտվեց։ Ում է վերաբերում այս հանգամանքը։ Խոսք արտահայտողին, այսինքն քաղաքական հայացքերով պայմանավորված լինելը պետք է վերաբերի խոսք արտահայտողի քաղաքական հայացքներին, թե զորին, ուժողին, որ այդպես էլ չհայտնվեց այս վարկը։ Այսինքն այն խմբի, այդ անձի քաղաքական հայացքներին, որոնց ուված է եղել խոսքը, որոնց ըստ մեղադրանքի կողմի Տարիկ Մալյանը, Ահանդուր ժողովրդական և այլ վարպետների այսպես հարուստ եղել եղան։ Մեկ անգամ ես հիշեցնեմ քրեական հանրապետքի 327 դրոշի տեքստը։ Բացի կամազած խմբի նկատմամբ ռասայական, ազգային, էթնիկ կամ սոցիալական ցանկով, կրոնով, քաղաքական կամ հայացներով, կամազական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներով պայմանավորված ատելություն, հետրականություն, անհանգստություն, ճշտամտ դրալելու կամ կարոզելու ոչ հարաբերական խոսք։ Նկատմամբ պայմանավորված ես բարելի նշանակություն։ Այսինքն ապել հայտ է որ ռասան հաստությունը կարող է քաղաքական հայացքերը վերաբերել են զոհին, ուժողին, այլ ոչ թե մեղադրյալին։ Միջդեր ինչպես փորձագետ Վարդանյանի հարցակցության ժամանակ այս հարցը բարձրացվեց դատական ստրագրական ճերմում է, ապել այնտեղ մեղադրանքի կողմի վարկածը
այն երերը ես ուշադրություն դարձնում դառնալու եմ այդ իբասել ցեւով ցեւի սպիտակի վրա ուշադրություն այդ առաջին ասուսով սպիտակի վրա եզրակացությունից ներություն հարցադրումից բխում է որ ըստ մեղադրանքի կողմ դրա պետք է վերաբերելի ավարտեն մեղադրանքը այսինքն ես մեղադրանքի վարկածի որ մենք էստեղ բառացի չլսեցինք բայց ենթադրում եմ որ դատարանի համար դա այդպես է ընկալվել դրա պետք է վերաբերելի համարվել մեղադրանքի այսինքն մեղադրանքի քաղաքական մեղադրանքի քաղաքական հայաստանի դրա դեպքում նաև մալանի մեղադրանքի քաղաքական հայաստանի Այդ էլ մեղադրանքի կողմը իրականում չի փորձել ապացուցել այն է հիմնավոր կասկածից վեր չափանիշով որ դա այդ պայմանը քաղաքացական պայմանագրի քաղաքական հայաստանով պայմանավորված է արտահայտել իրեն վերաբերված խոսքը ինչու չի փորձել որովհետև այսինքն հարցը առաջանում է որոնք էին այդ քաղաքական հայաստանը որոնք էին այդ հայաստանը այս Արցախը Ադրբեջանի հասուն ճարաշելը Արցախ հայության ցեղասպանությունը հասակցել է որը որը ով է պատրաստ որանել այդ մեղադրական եզրակացության տակ։ Եթե ցանկանում եմ ներկայացնել այս հարցում մեղադրական ապացույց համարվող գործագետի եզրակացության կապակցության գործագետի հարցակումության վերաբերյալ ապացույց լրացուցիչ գործակումության հասկացումը։ Իմ գործընկերը Պաշտպան Ատանեսյանը հասկանում է անում ի՞նչ նկատի ունեք ձեր եզրակացության մեջ ասելով Նիկոլ Փաշինյանի եւ նրա գործակիցների քաղաքական հայացքը։ Որովհետեւ սա ձևակերպածը գործագետի եզրակացության մեջ ըստ մեղադրանքի կողմի այն որ քաղաքական հայացքով պայմանավորված է դրա ապացույցը փոխագետի եզրակացությունը դա պատասխանը փոխագետ Մարտիրյանին հարցը քննության առարկա է քաղաքականության կոնտեքստում որի մանրամասները եզրակացության մեջ կան եւ մանրամասը յուրաքանչյուր արտահայտության ձևակերպման հիմք հանդիսացել է հենց այդ հետեւությունների ամբողջությունը եւ այդ հետեւությունների ամբողջությունը որով ներկայացրել են ներկայացված այդ հետազոտության ապացույցը շարունակելով նույն ճշգրտող հարցին պատասխան փորձագետ Մարտիրյանի ուղիղ խոսքը ներշնելով հղումը դատական նիստի ազատագրություն։ Այստեղ խնդիրը ոչ թե Նիկոլ Փաշինյանի հայացքներին է վերաբերում, այլ Նիկոլ Փաշինյանի անվան գործածման, քաղաքական կուսակցության վերաբերյալ հստակ արտահայտությունների գործածման, որը երևի թե ես չէ որ պիտի լուսաբանեմ ամբողջ տեքստը արտահայտել։ շարունակությունն է փորձագետ Մարտիրյանի ուղի խոսքը շարունակում է փորձագետ Մարտիրյանի ուղի խոսքը նոր չեմ ներկայացնում որ առանձին նշեմ որ ամբողջ տեքստը ինքնին վերաբերում է դրան ուրիշ մի բան որ ճշմարտացիության քաղաքական հայացքների համատեքստում դրանց գնահատական դրանց գնահատման խնդիրը ինչպես կարող է լինել փորձագետի խնդիրը դա չէ փորձագետի խնդիրը հստակ գնահատական տալն է հոգեբանական եւ ներազդեցության համատեքստում ու մի խոսք ավարտեց։ Շարունակելով ճշտով հարցի պատասխան, Պաշտպան Աթանեսյանի նույն հարցի վերաբերյալ նույն խոսքը նույնպես շարունակում արտահայտել փորձագետ Մարտիրյանը մեջբերում։ Այսինքն ըստ էության խոսքը ուղղված է եւ խոսքի բովանդակությանն է, բովանդակությունն է, որ բովանդակությունը այն հայրոյական արտահայտությունները, մյուս բովանդակային արտահայտությունները, որին մենք արդարացել ենք, վերաբերում է տվյալ քաղաքական ուժին ներկայացուցիչներին եւ իհարկե այն մարդկանց ում անվանումները առանձնացված են մեջբերման ավարտը այսինքն փորձագետը իր եզրակացության մեջ նշելով քաղաքական հայացքներով պայմանավորված ըստ էության նկատի ունեցել ոչ թե հայացքները այլ ուղղվածությունը տվյալ ուժի արդյունքների սա է ուղի խոսքը Արդեն ես ուղի հարց եմ ձևակերպել, ճշգրտող հարց, այս հարցը բազմանելու համար։ Մեջբերում եմ իմ հարցը։ Այնպիսի տպավորություն է ինձ մոտ, որ դուք քաղաքական հայացքների հասկացությունը ընկալել եք որպես հոգեբանական կատեգորիա։ Ես ճիշտ եմ հասկացել, թե ոչ։ Եթե ոչ, խնդրում եմ բազմանել։ Փորձագետ Մարտիրյանի ուղի պատասխանը։ Քաղաքական հայացքներ բացառապես գործածվել են այն բովանդակությամբ, որ ենթադրում են քաղաքական ուժի հստակ գնահատական բանու առանձնահատկություններ եւ դրա կոնկրետ հստակ քաղաքական կուսակցության ուժի ու բացության քաղաքական պատկանելության անձի գործողությունների համատեքստում այն եւ կա հստակ տարբերակում խոսքի մեջ շեշտադրումներ այս նաեւ քաղաքական կուսակցության ուժի շրջանակներում ես բացառապես իրավասությունն եմ գնահատել այդ համատեքստում եւ այդ տերմինը օգտագործել եմ այդ համատեքստում ես նորից շեշտող հարց եմ ես ճիշտ հասկացա որ
Դուք այս հարցը կարել եք նույնպես, ինչպես էթնիկական կար, ռասայական, այսինքն քաղաքական ուժի պատկանելության առումով, բարձր պատկանելության առումով։ Ես ճիշտ հասկացա, ալի բանը, այո, ուժի պատասխան։ Այսինքն պատկանող է կարող։ Քաղաքական հայաստաններ դի քաղաքական հայաստանով պայմանավորված պարտադիր հանգանիշը առնվազն ողջանի հասկացի դրույթը իրականում շատ ավելի բարձր չափանիշում է, այսինքն արկավ չէ։ Ապացուցված չէ, չէ կարող մեր պատկերացնել, բայց ապացուցված է, որովհետև պետք է նշվել, թե որ քաղաքական Հայաստանի մասին է խոսքը, նշված չի, որոնք են քաղաքական Հայաստանը։ Քաղաքական Հայաստանը ես պատկերացնում եմ, որ կարող է լինել լիբերալիզմ, կոմունիզմ, ազատական մտածման ֆորմատիստը, լավ, կարող են ապրել կոնկրետ պատկերացնել, չգիտեմ, այնտեղ մեր ուղղությունը Հայաստանի զարգացումը արելք է, Հայաստանի զարգացումը Ռուսաստանի հետ, Աստված մի առացի Հայաստանի զարգացումը Թուրքիայի հետ, չնայած ոչինչ բացառված չէ հիմա այդ տարբեր քաղաքական ուժերի մասին։ Դրանք կարող են քաղաքական Հայաստան լինել։ Որոնք են այդ քաղաքական Հայաստանը։ Դա չկա մեղադրական եզրակացության մեջ մեղադրական մեջ։ Առհասարակ պատմաշնորհական ուզում եմ ձեր հետ հարավել խորհրդագետի եզրակացության վրա արժանավորության մասին։ Այս հարցը բարձրացվեց, երբ պատասխանները մեջ համուսման բավարար առաջարկը չէ։ Խորհրդագետին տվել է բոլորովին այլ հարց։ Խորհրդագետը պատասխանել է բոլորովին այլ հարց։ Իր ուղիղ խոսքով նա դրա փորձել է վերաձևակերպել հոգեբանական լեզվով։ Ըստ որևէ ներազդեցության և այլ հոգեբանական կատեգորիաների մասին այստեղ ընդհանրապես խոսք չկար քննիչի հարցադրման մեջ։ Եվ այնպիսի տպավորություն է, որ խորհրդագետը իրեն հարմար ձևով է պատասխանել քննիչի ներկայացրած հարցին։ Այսինքն ինքը քննիչի հարցին պատասխանել այնպես, ինչպես ցանկացել է։ Օրինակ դրա մասին է խոսում իմ ըստաղոտի գործողությունների դիտավորյալ կամ ոչ դիտավորյալ լինելու հետ կապված հարմարով։ Խորհրդագետը իր եզրակացության մեջ օգտագործում է միտված է բառը, որի վերաբերյալ որ հարցեր ունեցի։ Միտված է, որը կարելի է մեկնաբանել որպես դիտավորության որոշակի դրսևորում, այսինքն դիտավորության ըստ խորհրդագետի, ըստ խորհրդագետի, այսինքն այն, որ խորհրդագետը կարծել է կամ եզրակացություն է տվել այն մասին, որ Նարեկ Մարյանի գործողությունները միտվածություն են ենթադրում։ Բայց երբ որ մենք ուղիղ հարց ենք տալիս, ես հիմա դա կտես ուղի խոսքը, այս հարցի հետ կապված խորհրդագետը լայն պատասխան է տալիս, որը չի ենթադրում, որ նա հենց դիտավորությունը այդտեղ ընկալել և չի կարող այդպես ընկալել։ Վաստավորապես ես եմ հարց տալիս, եզրակացության համապատասխան ներբերում եմ այդ հարվածները, հիմա արդեն ուղի խոսքը ձեր պատկերացմամբ, ձեր ընկալմամբ, արտահայտել են դիտավորության միտումնավոր թե ինքնավոր, այսինքն այն գործողությունները, որոնք որ Նարեկ Մարյանը պատահել է, Անի Բարխանյանի պատասխանը գործել է։ Ես նախորդի հնչած հարցերի համատեքստում, երբ մեկնաբանեցի հոգեբանական ներազդեցության առհասարակ դրսևորման ձևերը և առանձնահատկությունները, մի կարևոր հանգամանքի մասին խոսեցի, որ ձեր հարցի պատասխանն է ինչ-որ իմաստը, որ հոգեբանական ներազդեցությունը կարող է արտահայտվել ինչպես դիտարկված, մոտիվացված ֆակտոր, այդպես էլ կարող է արտերը ինքնավուխ լինել կամ սովոր գործողության կերկնման առանձնահատկություն։ Այստեղ մեջբերման առավել։ Այսինքն, եթե շարունակելով ինչ-որ հոգեբանական հարցերի մասնակցանալը, նա այնպես էլ չի ասում, որ այո, նա նկատի ունեցել կոնկրետ այս դեպքում դիտավորությունը։ Նա այդ հարցին չի պատասխանում։ Այսինքն, չեն կարող հետևություն անել փորձագետի եզրակացությունից միտված բարի օգտագործման դեպքում, որ նա նկատի ունեցել հենց դիտակցված գործողությունները։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև մենք այստեղ գործ ունենք, իսկ դա հրապարակային փաստ է, հանրապետության հրապարակում, երբ որ կիրառվել են որոշակի հատուկ միջոցներ, լավ, այսպես ձևակերպենք, այսինքն մարդկանց վրա լուսաձայնային նռնակներ են ներդրել, և դրա մասին է այստեղ խոսքը։ Այս պայմաններում Նարեկ Մարյանի գործողությունները ինչպես պետք է մենք դնալու, այս համատեքստում առնասված խոսքը։ Եվ նույն փորձագետի
հարցակերպության ժամանակ ես հարց եմ դրել, ինչի՞ մարան ինչ է հարցեր ուղել։ Ինչի՞ դրա անձը չի կտազողը։ Հարցակերպը դրա առանձնությունը չտեսա։ Մեր մասով սա արժանավետություն բարձրացնելու սկսում է մեր կարող է չլինել անձի խոսքի հոգեբանական եզրակացություն տրվել եւ անձը չի կտազողը։ Մեր համար սա բացարձակապես ընդհանրին չէ։ Ուղղակի ինքնին արժանավետությունը մեր պատկերացնող զրահացնում։ Եվ ուղիղ նշեց, որ ինքը ելել է ոչ թե այն հանգամանքների որոնք խոսքը արտահայտվել է, այլ երակետային տեղաններից պաշտպանորեն խոսքի տեքստից։ Ինչպես է դա հնարավոր։ Այս պայմանները մենք ո՞վ ենք արժանավետ համարել։ Էլ չեմ խոսում թույլատրելության արձանի մասին։ Որը մասին ենք մեր հավատացված բողոքների ենթադրում։ Բայց արժանահավատության մասին արժանահավատություն է ստեղծվում լինի։ Հատկապես այն ձևակերպման մասով, որ պատասխանատու ձևով իմանալով, որ եւ ձեզրակացության համար քրեական պատասխանատվություն փոխել եք պատանելը նշում։ Ապաժան դատարան պաշտպանական ճարը շարունակի գործընկերը, ես էստեղ նշեմ, որ մեր պատկերացմամբ այս քաղաքական հետապնդում պարունակող գործը իրավական տեսանկյունից առավելովնա միայն մեկ հանգուցակություն դա արտարածված է, որը դա հանգուցակություն պաշտպանության բողոքի համար ուղղված այս կարիքը դրած է։